Вишну Бхата Парамахамса, Париврадж Акачарья Шутара Шата Шиши Мантри Данди Госвами Абхай Шарана Равинда Бхакти Видан Свами Шила Прабхупада Ки. Джай Вишну Бхата Парамахамса, Париврадж Акачарья Шутара Шата Шиши Мантри Данди Госвами Шила Бхакти Сидан Сарасвати Такур Прабхупад Госвами Марадж Ки. Ананта Коти Вайшна Вринда Ки. Намачарья Шрила Харидас Такур Ки. Премаста Коши Кришна Чайтанья Прабху Нитянанда Шадвайта Гадата Шивасади Гор Бхакта Вринда Ки. Шри Шри Радха Кришна Гоп Гопинат Шама Кунда Радха Кунда Гири Говардхана Ки Шри Вриндаван Дхама Ки Шри Майяпур Дхама Ки Шри Джаганнат Пури Дхама Ки Ганга Майи Ки Ямуна Майи Ки Туласи Махарани Ки Бхакти Деви Ки Нитай Гора Премананде Изданию Распространению Трансцендентных Книг Шрила Прабхупада Ки Брихад Мриданга Шрила Прабхупада Ки Харинам Санкиртана Ягья Ки
Вся слава всем собравшимся пред ним, вся слава всем собравшимся пред ним. Амбош парка болор хаваквас навирал нерин. Шела браво падаки, нитай гора премананде, джай шиши гуру гавранге, джай шиши гуру гавранге, джай шиши гуру гавранге. Харе Кришна тангагин навирал нер, шат урахем зестеснел, ласел. Менг шарнаку менг мер прабхупадан. Ոչ մեծ սեմինարը կարդալ Սուրեշ Պրաբուի ողորմածությամբ եւ իր հոգեոր եղբայրների, որոնք կազմել են այս փոքրիկ սեմինարը, իմաստը այս սեմինարի նաեւ որ Շրիլ Պրաբուպադայի դիրքը նշանակությունը մեր կյանքում Шрила Прабхупадայի հիմնադրած հասարակությունը, իսկոնը, որպեսզի մենք ճիշտ հասկանանք մեր դիրքը ոնց պետք է լինի, ճիշտ հասկանանք ով աշակերտը, ոնց պետք է ինքը հոգևոր ուսուցչին ծառայի, ճիշտ հասկանանք հարաբերությունները տարբեր հոգևոր ուսուցիչների հետ, այդ ամեն ինչը ճիշտ հասկանալու դեպքում մենք ճիշտ կհաստատվենք ծառայության մեջ ու ու կամաց-կամաց կարող ենք դառնալ ճիշտ աշակերտ։ Ճիշտ աշակերտը ինքը սիրով նվիրվածությամբ ծառայում է հոգևոր ուսուցչի խոսքերին եւ ուսուցումներին առանց ոչ մի բան փոխադարձ ցանկանալու։ Ճիշտ աշակերտը դի Կրիշնան Բալարաման են, որոնք ցույց տվեցին օրինակ։ Իրանք գնացին, փոքր տղաներ էին, գնացին Սանդիպանի մունի աշրամը ու խոնարհաբար ծառայում էին։ Սանդիպանի մունին իրանց հոգևոր ուսուցիչներ, իրանք էլ երկու եղբայրները աշակերտ էին, ինչ ասում էր անում էին, նույնիսկ գիշերը կայծակեր, մութեր, անձրևեր թրջվել էին, գնացել էին փայտ հավաքելու, բայց քանի որ գուրուն ասել էր, գնացին սոված, ոչ մի բան չունեին, ամեն ինչ արեցին, հավաքեցին եկան, ինչ ասում էր անում էին, ասեց վերջում գուրու դաքշինա դիմաց գուրուն ասեց հարցին ինչ տանք դաքշինա ձեզ գուրու մարաջ, ասեց իմ մեռած տղուն բերեք, գնացին բերեցին մեռած տղուն իրա, այսինքն արեցին անհավատալի բաներ, իհարկե իրանք կարող էին դա անել, բայց դա ցույց է տալիս, որ իսկական աշակերտը ինքը չի վախենում, ինքը գնում է ամեն ռիսկի հոգևոր ուսուցչին բավարարելու համար ու Աստված տալիս է իրան ուժ, որ ինքը բավարարի իր հոգևոր ուսուցչին։ Շրիլա Պրաբուպադան կատարյալ օրինակ է իսկական աշակերտի։ Ու մենք իր ոտնահետքերով որպեսի գնանք, պետք է խորացնենք մեր հասկացողությունը եւ շփումները նրանց հետ, ովքեր սիրով նվիրվածությամբ Շրիլա Պրաբուպադային ծառայում են ու հաստատվում են իրանց աշակերտի դիրքում։ Երկրորդ դասը, ուրեմն Նվիրալներ ջան, կոչվում է կոչվում է հիմնադիր աչարյա, ոմ նմո բագավատե վասուդևայա, ոմ նմո բագավատե վասուդևայա, ոմ նմո բագավատե վասուդևայա, եթե կարդալ ընթացքում հարցեր կծակի, եթե դժվար չի, խնդրում եմ գրեք ձեր մոտ, կարող եմ մոռանալ, վերջում կտակ։ Ուրեմն դաս երկրորդ հիմնադիր աչարյա։ Առաջի դասում մենք նայեցինք հոգևոր ուսուցչի սկզբունքը, ով է հոգևոր ուսուցիչը, ինչի համար է պետք հոգևոր ուսուցիչ ընդունել, ինչպիսով է հոգևոր ուսուցիչը մեկը, ինչպես են հոգևոր ուսուցիչները տարբերվում մեկը մյուսից եւ ինչպեսով, ինչպես են հոգևոր ուսուցիչները համարվում տարբեր մարմնավորումները սկզնական հոգևոր ուսուցչի, այսինքն Աստծո գերավուգույն անձնավորության։ Այս դասում մենք պետք է նայենք հիմնադիր աչարյա թեման, որը համարվում է հիմնադիր
և հիմնական հոգևոր ուսուցիչը բոլոր տիպի գուրուների, ուսուցիչների և աշակերտների համար այս ճյուղի մեջ։ Ուրեմն հիմնադիր Աչարյան հանդիսանում է ամենակարևորը բոլոր տիպի գուրուների և աշակերտների համար այս ճյուղի մեջ։ Ասեմ, որ Շրիլ Պրոպադան Շրի Չայտանյա Չարիտամրիտայում ինքը ներկայացնում է իր մեկնություններում, որ իսկոնը համարվում է Շրի Ռուպա և Սանատանա Գոսվամիների ճյուղը, ճյուղի մասնիկը։ Այսինքն Տեր Շրի Չայտանյա Մահապրաբուն ունի ծառ, իր ծառի վրա կան շատ ճյուղեր, այսինքն շատ հետևորդներ, ու մի ճյուղը դա Շրի Ռուպա և Սանատանա Գոսվամի ճյուղն է, ու մեր իսկոնը Շրիլ Պրոպադան ասում է այդ ճյուղի փաստորեն մասնիկն է, այսինքն մենք այդ ճյուղից ենք։ Գնանք առաջ։ Մեր աշակերտական հաջորդականությունը համարվում է Շիկշա Պարամպարա, այսինքն ուսուցումների ճյուղ։ Աշակերտական հաջորդականություն նշանակում է ընդունել այն եզրակացությունները, որոնք մեզ փոխանցել են ավակ անդամները մեր պարամպարայի։ Սա Շրիլ Պրոպադայի նամակն է Դինեշին Տիտենխերս 31 հոկտեմբերի 1969 թիվ։ Նորից կարդանք այս կարճ նամակը։ Աշակերտական հաջորդականություն նշանակում է ընդունել այն եզրակացությունները, որոնք կատարել են ավակ անձերը կամ ավակ անդամները պարամպարայի։ Մեկ ուրիշ հատված նամակ Շրիլ Պրոպադայի նամակը Կիրտանանդային Լոս Անջելես հունվարի 25-ը 1969 թիվ։ Աշակերտական հաջորդականություն չի նշանակում, որ մարդ պետք է ինչ-որ առանձնահատուկ անձնավորության աշակերտը լինի։ Արջունան ընդունել էր Կրիշնային որպես Աստծու գերավգույն անձնավորություն, և մենք նույնպես պետք է ընդունենք այս ճշմարտությունը լինելով աշակերտական հաջորդականության մեջ Տեր Շրի Չայտանյա Մահապրաբուի։ Այն բաները, որոնք համարվում են հավասարազոր ինչ-որ մի օբյեկտի, մեկը մյուսի հանդեպ նույնպես հավասարազոր են։ Կարելի է բերել ուրիշ օրինակ։ Ծառը ունի շատ ճյուղեր։ Մենք կարող ենք գտնել ինչ-որ մի թերթիկ այստեղ և ինչ-որ մեկը ուրիշ ճյուղի վրա։ Եթե դուք ինչ-որ մի ծառի տերև պոկեք, եթե դուք ինչ-որ մի ծառի տերև պոկեք այս ճյուղից և մյուս ճյուղից, և փորձեք դրանից հյութ անել, հյութ սարքել, դուք կհամոզվեք, որ երկուսն էլ նույն համը ունեն, շատ լավ օրինակ էր, այսինքն Տեր Շրի Չայտանյա Մահապրաբուի ճյուղերից մեկից մեկը և մյուսը իրարից չեն տարբերվում։ Համը դա եզրակացությունն է, ասում է Շրիլ Պրոպադան, համը դա եզրակացությունն է, և համից ելնելով կարելի է հասկանալ, որ այդ երկու տերևներն էլ մի ծառի վրայից են։ Շատ հոյակապ օրինակ էր, շատ պարզ օրինակ էր, այսինքն եթե ճիշտ նվիրյալ, որը որ գնում է Գաուդիա Մաթի, ասենք Շրիլ Բաքստան Սարասվատի Թակուրի թողած, ասենք օրգանիզացիայի հասարակության միջոցով, բայց ճիշտ անձնավորությունը, մաքուր նվիրյալը, որը որ ստացել է ողորմածություն ու ճիշտ ծառայում Շրիլ Բաքստան Սարասվատի Թակուրին, և մի անձնավորություն, որը գնում է օրինակ Շրիլ Պրոպադայի ոտնահետքերով, իր աշակերտնա նույնպես մաքուր նվիրյալա, ճիշտ ծառայում ստանում է համ և
հոգևոր ռեալիզացիա եւ մի ազնվորություն, որ գնում է Շիլա Բակտի Վինոդ Թակուրի ոտնահետքերով կամ Շիլա Ջագանա Դաս Բաբաջի Մահարաջի ոտնահետքերով, բայց բոլորը իրանք Տեշի Չայտանյա Մահապրաբուի ծառի ճյուղերն են ու իրանք եթե ճիշտ աշակերտ են եւ մաքուր նվիրյալ են, իրանք բոլորը կունենան նման եզրակացություններ եւ նման համեր իրանց մեջ, որովհետեւ բոլորը մի ծառի ճյուղից են։ Դրա համար Շիլա Պրապադա բերում է Շի Չայտանյա Չարիտամրիտայում Ադի Լիլա 10-րդ գլուխ 7-րդ ստիխում բերում է մեկնաբանություններ եւ ինքը ստիխը շատ կարեւոր է։ Կրիշնադաս Կևրաջ Գոսվամին ասում է, ոչ մեկը մեծ նվիրալներից երբեք չի որոշում ով է բարձր, ով չի, ով է բարձր եւ ով է ցածր։ Տեշի Չայտանյա Մահապրաբուի ծառի ճյուղերի անդամները բոլորը հավասար են ու ոչ մեկ երբեք չի ասում ով է բարձր, ով է ցածր, որտեւ իրանք բոլորը մի ծառի ճյուղեր են ու բոլորը հավասար են ու մեկնությունները անկեղծ անձնավորությունները պետք է հարգանքով ընդունեն իսկոն օրգանիզացիան, որովհետև սա Տեշի Չայտանյայի Մահապրաբուի ճյուղերից մեկն է, շատ-շատ կարևոր, ուրեմն կոմենտարիաները Շիլա Պրապադայի մեկնությունները Ադի Լիլա 10-րդ գլուխ 7-րդ տեքստի կոմենտարիաները։ Ուրեմն կարդանք հետևյալը։ 4-ը բերվում է 4 հիմքեր, 4 հիմքեր, փիլիսոփայական հիմք, օրգանիզացիոնի կամ ոնց է ասվում օրգանիզացիոնի այդ բառը, ոնց ճիշտ ասեմ, կազմակերպության թե կազմակերպչական, կազմակերպչական հիմք, փիլիսոփայական հիմք, մշակույթային հիմք, այսինքն կուլտուրնեսեմ, մեկ է լինգվիստիկ հիմք։ Ուրեմն 4-ը հիմքեր են բերում, հիմա ապացույցներ ստեղ սեմինարում Աչարյա ասնավածել կամ հիմնադիր Աչարյա հասկացողության վերաբերյալ։ Ու մենք կկարդանք հանգիստ անշտապ այս 4-ը հիմքերը։ Այսինքն, երբ որ հնչում է իդեան, գաղափարը, բերվում է ապացույցներ, անպայման սա ամենաիդեալական ձևն է, ինչ որ մենք ասում ենք, պետք է Սուրբ գրքերով կամ աչարյաներով ապացույցներ բերվի, սա ամենաճիշտ ձևն է հոգևոր կյանքում ինչ որ բան հասկանալու եւ հաստատելու։ Ուրեմն պատմական սերմերը հիմնադիր Աչարյա հասկացողության, կազմակերպչական սերմ, 12 տարիների ընթացքում Տեշի Չայտանյա Մահապրաբուի հեռացումից հետո 1534 թվականին նրա գլխավոր աշակերտները, 6 գոսվամիները Վրինդավանի հիմնեցին սանգա և կոչեցին այդ սանգան Տեշի Չայտանյայի Մահապրաբուի պատվին Վիշվ Վայշնավ Ռաջա Սափա։ Վիշվ Վայշնավ Ռաջա, դա ինքը Տեշի Չայտանյա Մահապրաբուն է, թագավորը բոլոր աշխարի բոլոր նվիրալների թագավորը, իսկ Սափա նշանակում է հավաք կամ հավաք նրանց, ովքեր խոնարհվում են նրան, շատ գեղեցիկ անվանում է։ Այսինքն Վիշվ Վայշնավ Ռաջա նշանակում է այն հավաքը անձերի, որոնք խոնարհվում են ամբողջ աշխարհի նվիրալների թագավորին, այսինքն Տեշի Չայտանյա Մահապրաբուին։ Սա ուրեմն բերվում է հիմք որպես կազմակերպչական սերմի հիմքը։ Հետո փիլիսոփայական սերմը Բակտի Ռասամրիտա Սինթու գրքում, իր գրքում Շիլա Ռուպա Գոսվամին ցույց է տվել 4-րդ սկզբունքը նվիրված ծառայության, կա ինչպես Սաթու Վարտմանու Վարտմանան, Սաթու Վարտմանու Վարտանան նշանակում է
Շիլա Պրապադան հետո թարգմանել է Նեկտար նվիրվածության մեջ, գրքի մեջ, ինչպես հետևել մեծ աչարյաների ոտնահետքերին, հետևել մեծ աչարյաների ոտնահետքերին, հոգևոր ուսուցչի ղեկավարության տակ, սա շատ կարևոր բան է, հետևել մեծ աչարյաների ոտնահետքերին, հոգևոր ուսուցչի ղեկավարության տակ. Բաղդի Ղասամիտը Սինթու 1-200 տեքստ և Նեկտար նվիրվածություն 53 էջ։ Եվ բերվում է նաև նման միտք, որը ստեղ հնչում է թարգման եմ, ոնց որ բերվում է սենց օրինակ, ոնց որ երեխան երեխայի համար ծնողները համարվում են ոնց որ ամբողջ աշխարը, դա իր համար ամբողջ աշխար են, բայց երբ որ երեխան մեծանում է, ինքը նրանց տեսնում է իր ծնողներին ուրիշ ձևով, նույն ձևով երբ որ աշակերտը կարող է համարի իր հոգևոր ծնողներին և հոգևոր բարեկամներին, այսինքն շիկշա և դիկշի գուրուներին, ամենա գլխավորը այս աշխարում, բայց երբ որ ինքը ավելի դառնում է հասուն, ինքը տեսնում է արդեն իր հոգևոր ուսուցիչներին մեծ աչարյաների ֆոնի հիմքի վրա, ստեղ ես ուզում եմ որոշ մի երկու նախադասություն ասեմ, ինչ-որ հասկացողություն կամ միտք որ եկավ, ուրեմն Շրիմադ Բագավատամում կա շատ հետաքրքիր գլուխ առաջի երգում, Դրիտարաշտան հեռանում է այս աշխարից, այդ գլուխն է, ու իմ կարծիքով դա 13-րդ գլուխն է, 1-13, ու այդ գլխում հետաքրքիր բան կա, որ վիդուրան պաստորեն երբ որ գնում է հրաժարման, նույնպես ինքը տեղ բերում է Շիլա Պրապադը հետաքրքիր բացատրություն գրքում, որ աշակերտը ինքը որոշ ժամանակ ինքը հետևում է հոգևորչին, բայց գալիս է մի պահ, որ ինքը արդեն կարողանում է ինքն էլ կողմնորոշվի, ինքը հասունանում է ու արդեն ոնց տեղ ասվեց, ինքը շիկշը գուրներում տեսնում է մեծ աչարյաների ֆոնի վրա, ինչ է դա նշը, ոչ մեկին չգիտի, նաք ես սկզբում եկա շարժում ու ես ոչ մեկին չգիտեի, ես ոչ մի աչարյայի մասին գաղափար չունեի, ես շփվեցի նվիրալների հետ, ավակ նվիրալների, իրանք ասացին, որ մեր գլխավոր աչարյան Շիլա Պրապադն է, իր աշակերտները ամեն ինչ բացատրում են, հետո կամաց ուսումնասիրելով Շիլա Պրապադայի գրքերը, լեկցիաները, ծառայելով իր միսիային առաքելությանը, կամաց գերագույն տերը ողորմածություն է տալիս, որպեսզի մենք մոտենանք Շիլա Պրապադայի ողորմածությամբ, ծառայելով իրան, Շիլա Պրապադան տալիս է մեզ հնարավորություն, որ մենք նաև սկսենք մոտենալ և ուսումնասիրել աչարյաների գրքերը, և արդեն գալիս է պա, որ Շիլա Պրապադային մենք սկսում ենք տեսնել աչարյաների որպես հետևորդ, և աչարյաների ոչ միայն հետևորդ, այլ աչարյաների ուղարկված հատուկ առաքելությամբ օժտված աչարյա, որը բերել է բոլոր աչարյաների պատգամը մեզ, այդ կապն ենք սկսում տեսնել, ես անշանակում աշակերտը, երբ որ հասունանում է, տեսնում է մեծ աչարյաների ֆոնի վրա իր դիկշը շիկշը գուրուին, այսինքն այդ կապի մեջ է տեսնում, դրա համար այս գրվածը պետք է ինչ-որ մի բացատրություն տրվի, որպեսզի ճիշտ հասկացվի, ես ինչքան որ կարողացա կարճ մի երկու խոսքով ասեցի, բայց իհարկե այդ թեմայով կարելի է զրուցել,
Ուրեմն մենք կարդացինք երկու հիմքերը, կազմակերպչական հիմքը կամ սերմը, այդ աչարյա ասնավածել կամ հիմնադիր աչարյա տերմինի և փիլիսոփայական հիմքը։ Հիմա կարդում ենք մշակութային հիմքը։ 17-րդ երգում պրարարթանա իր գրվածքի երգերի հավաքածուի մեջ, որը գրվել է 1560 թվին, Շիլը Նարոտամ Դասթակուրը իր հոգևոր ուսուցչին Լոկանաթ Գոսվամին բաժանել է մեծ ռասաչարյա Շիլը Ռուպը Գոսվամից։ Չորրորդ տեքստում մենք կարդում ենք, բերում են այդ չորրորդ տեքստը։ Պրաբու Լոկանաթա կոբե սանգալոյա ջաբե, շիրուպերա պադապատմե մորը սամապրիբե։ Երբ որ իմ ուսուցիչը Լոկանաթ Գոսվամին ինձ կտանի իր հետ և իր լոտոս ոտքերի մոտ ապաստարանքը, երբ իմ, ստեղ հարցական է, էլի կներեք, նորից կարդամ, երբ իմ հոգևոր ուսուցիչը Լոկանաթ Գոսվամին ինձ իր հետ կվերցնի և ապաստարան կտա Շիլը Ռուպը Գոսվամիի լոտոս ոտքերի մոտ, այսինքն ինձ կդնի Շիլը Ռուպը Գոսվամիի լոտոս ոտքերի մոտ։ Շիլը Ռուպը Գոսվամին կոչում են Բհակտի Ռասաչարյա կամ այն անձը, որը գիտի նվիրված ծառայության էությունը։ Նրա հայտնի գիրքը Բհակտի Ռասամրիտա Սինթուն համարվում է նվիրված ծառայության գիտությունը։ Լավ լսվում է, Նվիրալներ ջան։ Նորմալ լսվում է, հա։ Հա, հա, ուղղակի ասեցի հարցնեմ։ Ուրեմն կարդանք շարունակությունը։ Լսելով և կարդալով այդ Բհակտի Ռասամրիտա Սինթու գիրքը, մարդ կարող է հասկանա, ինչ է նշանակում նվիրված ծառայություն։ Չայտանյա Չարիտամրիտա Ադիլիլա 5:203 մեկնությունները Շիլա Պրապադայի, այսինքն սա Շիլա Պրապադայի մեկնություններից հատված էր։ Ուշադրություն դարձրեք, քանի որ Լոկանաթ Գոսվամին գիտեր, որ նրա իր պարտականությունն է համարվում օգնել ու ամրացնել հարաբերությունները իր աշակերտի Շիլ Նարոտամ Դասթակուրի, որը իր դիքշա աշակերտն էր, այսինքն հաղորդություն էր տվել, և Ռասաչարյա Շիլը Ռուպը Գոսվամի հարաբերությունները, ինքը իրան չի զգում նեղացած կամ թերաժեք Նարոտամ Դասթակուրի երգում։ Ստեղ նորից բացատրեմ, որտեղ թարգմանությունը կատարելուց կարող է չհասկացվի ինչի մասին է խոսքը։ Ուրեմն Լոկանաթ Գոսվամին ինքը գիտեր, որ ինքը պետք է ամրացնի Նարոտամ Դասթակուրի իր աշակերտի, որին ինքը տվել է դիքշա, չէ՞, ու Ռասաչարյա Շիլը Ռուպը Գոսվամի հարաբերությունները, որովհետև Նարոտամ Դասթակուրը ինքը հետևում է Շիլը Ռուպը Գոսվամի ոտնահետքերին, որպես իրա շիկշեգուրու, էլի հավեր շիկշեգուրու։ Լոկանաթ Գոսվամին ինքը միացնում է իր աշակերտին Ռասաչարյայի հետ, ու քանի որ ինքը գիտեր իր պարտականությունը դա է, ինքը ոչ նեղացած էր, ոչ էլ թերաժեք էր համարում, որ Նարոտամ Դասթակուրը երգում գրում է այդ մասին, որ իմ գուրուն երբ կբերի ինձ, կդնի փաստորեն Շիլը Ռուպը Գոսվամի լոտոս ոտքերի մոտ։ Հակառակը ասվում է, նրա համար շատ մեծ պատիվ էր ու շատ մեծ արժեք ուներ, որ ինքը օգնում է իր աշակերտին իր հոգևոր փնտրտուքների մեջ։ Այստեղ մենք կարանք հիշենք ացած դասի ժամանակ ես մի քիչ ասեցի, որ իրանք նախանձ չունեն, չէ՞, հոգևոր ուսուցիչները։ Այս սա շատ հոյակապ օրինակ է նաև, որոշ օրինակներ եղավ անցած անգամ, բայց հիմա էլ հոյակապ օրինակ է դիքշը գուրուն Լոկանաթ Գոսվամին, իր պարտականությունն է տեսնում միացնի իր աշակերտին Նարոտամ Դասթակուրին Ռուպը Գոսվամի հետ, որովհետև Նարոտամ Դասթակուրը այդ ռասայի մեջ, մաթուրը ռասայի մեջ նվիրյալ է, որը ռուպանուգայա, այսինքն իր երազանքն է,
Նարոտ եմ դաստակուղը գրում է իրա գրքում, որ իրա երազանքն է Շիլ Ռուպը Գոսվամիի լոտոս ոտքերի մոտ հավերժ ապաստարան գտնի։ Այսինքն իրա հավերժ ապաստարանն է տեսնում Շիլ Ռուպը Գոսվամիի լոտոս ոտքերի մոտ, ոչ թե Լոկանատ Գոսվամիի լոտոս ոտքերի մոտ, թեկուզ Լոկանատ Գոսվամին իրա դիքշը գուրուն է, ու որի մոտ դիքշա ընդունելու համար ինքը շատ երկար ժամանակ, մի տարի թե ինչքան ավել ասկեզա էր անում, որովհետև Տեր Չայտանյան անձամբ էր ասել, դու պետք է իրան ընդունես, հենց իրան, որպես դիքշա գուրու։ Ու սա շատ հետաքրքիր մոմենտ է, էլի, ստեղ չկա ընդհանրապես նախանց, ու ստեղ ամեն մեկը ինչ-որ իրա դիրքը ունի, իրա դերը ունի, ոնց է բերում աշակերտին հավերժ իրա գուրուի մոտ։ Այս դեպքում հավերժ գուրուն Շիլ Ռուպը Գոսվամին է, որին հետ միացնում է Լոկանատ Գոսվամին ու ասվում է, որ ինքը շատ երջանիկ է ու մեծ պատիվ է իր համար, որ ինքը իր աշակերտին բերում է, միացնում է Շիլ Ռուպը Գոսվամիի հետ։ Ուրեմն կարդանք հետո լինգվիստիկ սերմը, ուրեմն մշակութային սերմը կարդացինք, լինգվիստիկ սերմը ապացույց որպես հիմնադիր Աչարյայի վերվում է հետևյալ բանը, տողերը։ 300 տարի անց ուրեմն այս պատմական իրադարձություններից հետո Շիլը Բակտիվինոդ Թակուրը հիմնադիր Աչարյա հասկացողության լինգվիստիկ սերմը դրեց։ Այսինքն այս 1560 թվին, որ Նարոտ եմ դաստակուղի դեպքերն էր, դրանից հետո 300 տարի անց, էլի, 1860 կամ 50 թվերին, այսինքն 300 տարի անց Շիլը Բակտիվինոդ Թակուրը եկավ ու դրեց փաստորեն լինգվիստիկ սերմը, եւ իր Հարինամ Չինտամանի գրքում, որը բենգալերեն լեզվով է գրված, 6-րդ գլխում, 22-րդ, 23-րդ տեքստերում ինքը բերում է հետևյալ տողերը, ուստի գրվում է. Սամպրադայա ադի գուրուր էր, սկզնական գուրուն Սամպրադայայի, ադի աչարյա հինի նայա, որը համարվում է սկզնական աչարյան այս ճյուղի, գուրու Շիրոմանի, թանկագին քարնա հանդիսանում բոլոր գուրուների, Հարինամ Չինտամանի 1900 թիվ։ Ուրեմն փաստորեն աչարյա, հիմնադիր աչարյան հանդիսանում է այս ճյուղի բոլոր գուրուների մեջ թանկագին քարը, կամ սկզբնական աչարյան, սկզբնական հիմնադիր աչարյան, որը հիմք է դնում ինչ-որ ըստ տեղի իր ժամանակի Տեշի Չայտանյայի մապրաբույն ծառայելու փաստորեն այս ժամանակաշրջանի դնում է մեթոդը, այսինքն վերածնում է այն մեթոդը, որը միշտ հավերժ եղել է Տեշի Չայտանյայի մապրաբույից եկած, եւ որոշ կոռեկցիաներ է մցնում Աչարյա, հիմնադիր Աչարյան ըստ տեղի այս ժամանակի։ Դա միայն արվում է հատուկ օժտված անձնավորությունների միջոցով։ Ուրեմն գներեք, որ բարդ է, բայց ոնց գրված է, ես կարդում եմ, շատ չի մնացել, այս դասը ավելի կարճ է, քան անցած դասը։ Կարդանք շարունակությունը։ Այս սերմերը հիմնելով Շիլը Բակտիվինոդ Թակուրը, ոչ թե հիմնելով, այլ տնկելով այս սերմերը, ու ոչ ուղղակի, բայց ոչ ուղղակի ձևով, անուղղակի ձևով ինքը նշել է բոլոր 4 վայշնավական սամպրադայաների մեջ կապը բոլոր 4 սամպրադայաների հիմնադիր աչարյաների մեջ, որոնք հզոր աչարյաներ են, որոնք ներկայացնում են կալիյուգայում վայշնավիզմը։
То есть это чорса հիմնական աչարյա սամպրադայանների հիմնադիր աչարյաները իրանց հետ իրար հետ ունեն կապ։ Ուրեմն շարունակությունը հիմնադիր աչարյայի գալուստը։ Հիմնադիր աչարյա տերմինը առաջի անգամ հարմոնիստ ժուրնալում է տպվել 1930 թվականի հոկտեմբերին 131 թերթի վրա։ Մենք գիտենք, որ հարմոնիստը դա հրատարակում էր Շիլա Բաքստան Սարասվացի Թակուրը, այդ ժուրնալը։ Ուրեմն գրվում է այդ թերթում. Գաուդիա Մաթխը տարբեր չի իր հիմնադիր Աչարյայից. Աստծու գերագույն ազնավորը, Աստծու գերագույն ազնավորության հետևորդները, հավերժ իր ուղեկցողները, մոտիկ անձերը և իր կացարանը, բոլորը նրանք ոչ այլ ինչ են, քանց լրիվ ամբողջապես ենթարկված գերագույն Աստծո անձնավորության ամբողջապես ենթարկված անձեր։ Հիմնադիր աչարյա տերմինը հայտնվել է հետագայում 1933 թվականին Շրիկրիշնա Չայտանյա գրքում։ Այս գիրքը գրված է Նիշկանտա Սանյալ պրոֆեսորի կողմից և Շիլա Բաքստան Սարասվացի Թակուրի կողմից ռեդակցիա արվել։ Այս աշխատության մեջ Շիլա Բաքստան Սարասվացի Թակուրը և Սանյալը ուղղակի ասում են այն մասին, որ ինչի մասին անուղղակի ասվել էր Հարինամ Չինտամանիում, որ գոյություն ունի 4 մեծ հիմնական վայշնավական սամպրադայաների հիմնադիրների մեջ, հզոր հիմնադիրների մեջ կապ գոյություն ունի, որոնք համարվում են Կալի Յուգայում հիմնադիր աչարյաներ։ Վիշնու Սվամի սիստեմը, Շի Նիմբարկայի, Շի Ռամանուջայի և Շի Մաթվայի սիստեմները բոլորը կապված են հին ժամանակներից, նրանով, իրար հետ կապված են նրանով, որ նրանք բոլորը ընդունում են հավերժ հոգևոր ուսուցիչների, անցյալի հավերժ հոգևոր ուսուցիչների հեղինակությունը, որ այս է իրանց կապը, որ բոլոր հավերժ հոգևոր ուսուցիչների հեղինակությունները ընդունում են բոլոր 4 սամպրադայաների աչարյաները, ինչպիսիք են Լաքշմին, Բրաման, Ռուդրան և 4 գումարները համապատասխանաբար։ Չորսը հիմնադիր աչարյաները այս երկաթե դարի քարոզում են անցյալի սկզբնական ուսուցիչների, կրոնի սկզբնական ուսուցիչների հայացքները։ Ուրեմն Շի Կրիշնա Չայտանյա, պրոֆեսոր Սանյալ, Շիլա Բաքստան Սարասվատի Թակուրի ռեդակցիայի տակ, Գաուդիա Մաթխ, 1933 թիվ, ինչ որ մենք կարդացինք։ Ուրեմն սրանից հետո բերվում է նաև մի հասկացություն ևս և դրանով դասը ավարտվում է։ Գաուդիա Սամպրադայա չորսը վայշնավական սամպրադայաների անալոգիայով և գրականությամբ Գաուդիա Մաթխը ընդունում է Շիլա Բաքստան Սարասվատի Թակուրին որպես հիմնադիր աչարյա Գաուդիա Սամպրադայայի և 6 գոսվամիներին որպես ադի գուրու մեր Սամպրադայայի և Շի Չայտանյա Մահապրաբուին որպես աստծու գերագույն ազնավորության։ Մի քանի դար առաջ միջև Գաուդիա Մաթխի ստեղծելը Կրիշնադաս Կավիրաջ Գոսվամին տեսել է հորիզոնական Կրիշնայի, որը Տեր Բրահմային
ուսուցանելա եւ Տե Չայտանյայի մեջ տեսելա հորիզոնական այդ կապը։ Կրիշնան ուսուցանում էր Տեր Բրամային, իտեր Տե Չայտանյա Մահապրաբուն 6 Գոսվամիներին ու Կրիշնադաս Կավիրաջ Գոսվամին այդ կապը իրանց մեջ, այդ հորիզոնական կապը տեսելա մի քանի դար առաջ։ Ու բերվում աստեղ ցիտատա. Առաջագործությունից առաջ այս տիեզերքի Աստված մցրեց Տեր Բրամայի սիրտը բոլոր դետալները առաջագործության և հայտնեց նրան վեդական գիտելիքը։ Նման ձևով էլ Տե Շրի Չայտանյա Մահապրաբուն, ցանկանալով Տեր Կրիշնայի խաղերը Վրինդավանում հիշացնել և վերածնել, ինքը Շրիլա Ռուպա Գոսվամիի սիրտը ներդրեց հոգևոր ուժ։ Այս ուժի շնորհիվ Շրիլա Ռուպա Գոսվամին կարողացավ վերականգնել Կրիշնայի խաղերը Վրինդավանում, որոնք համարյա թե արդեն մոռացված էին։ Այսպիսով ինքը Տե Շրի Չայտանյա Մահապրաբուն տարածեց Կրիշնա գիտակցությունը ամբողջ աշխարհով։ Չայտանյա Չարիտամրիտը, Մաթյա Լիլա 19:1։ Շարունակությունը։ Վերադառնանք Հարինամ Չինտամանիում տրված սերմին Շիլա Բակտիվինոդ Թագուղի։ Թարգմանություն։ Մարդը, անձը պետք է առաջին հերթին ընդունի Սամպրադայի սկզբնական գուրուին և համապատասխան ձևով վարվի իրանց հետ։ Լսվում է, Ժորժ ջան։ Հա՞։ Ահա։ Ուրեմն մեր աշակերտական հաջորդականության մեջ, սա Բակտիվինոդ Թագուրն է էլի գրում Հարինամ Չինտամանյան, մեր աշակերտական հաջորդականության մեջ, Վայշնավների, մեր առաջվա աչարյաներին շատ հարգանքով ենք մենք վերաբերվում, որպես շիկշա գուրուների մեր սամպրադայայի։ Բայց և այնպես, ասում է, հիմնադիր աչարյային, կամ սկզբնական աչարյային, աշակերտական, հաջորդականության շղթայի, խոնարվելա պետք հատուկ ձևով և վերաբերվելա պետք նրա հանդեպ, որպես գուրու շիրոմանի, այսինքն, հոգևոր, բոլոր հոգևոր ուսուցիչների մեջ որպես թանգագին քար, ասում է Բակտիվինոդ Թագուրը։ Այսինքն, բացի հարգանքը բոլորը հոգևոր ուսուցիչների նկատմամբ, հիմնադիր աչարյայի նկատմամբ հատուկ հարգանք պետք է ստանա և վերաբերվել որպես թանկագին քար բոլոր հոգևոր ուսուցիչների մեջ։ Նրա կատարյալ փիլիսոփայական եզրակացություններին, այսինքն հիմնադիր աչարյայի, պետք է հետևեն բոլորը սամպրադայայի մեջ, այսինքն Շիլա Պրապադայի եզրակացություններին, եթե մենք իր հետևորդն ենք ուզում լինենք, պետք է բոլորս հետևենք, այսինքն ով ուզում է լինի Շիլա Պրապադայի հիմնված ընկերության մեջ, հիմա և հետո, որպես հիմնադիր աչարյա, Շիլա Պրապադան ինքը ասել է, որ ինքը հիմնադիր աչարյա է, շատ կարևոր է, մենք պետք է բոլորս լինենք, մենք նոր աշակերտ, հին, թե գուրու, հետո մեզնից հետո բոլոր պակալենյաները պետք է ընդունեն իրա փիլիսոփայական եզրակացումները և մեթոդները, բոլորը պետք է կատարյալ ձևով կատարված իրա այս բոլոր եզրակացումները ընդունեն ու հետևեն, գրում է դալժնի սլեդվեց, վսև սամպրադայ, այսինքն ոչ միայն ընդունել, այլ հետևել բոլորը։ Ինչը որ, ասում է Բակտիվինոդ Թագուրը, ինչը որ հակասում է հիմնադիր աչարյայի ասասներին, իրավուսություններին, պետք է հերքել։ Այս շատ կարևոր բան է, շատ կարևոր, իմ համար անձամբ շատ կարևոր է։ Ինչ որ օրինակ ասում է Շիլա Պրապադը ու ինչ որ մեկը բերում է, եթե ես ուզում եմ հետևեմ Շիլա Պրապադային, ինչ որ մեկը բերում է հակափաստարկ իր ասասներին, ես պետք է հերքեմ։ Սա շատ կարևոր է,
ինչ որ հակադիր է ուսուցումներին հիմնադիր Աչարյայի, պետք է հերքել։ Հարինամ Չինտամանի 6-րդ գլուխ 22-23 տեքստեր։ Սա ասում է Շրիլա Բաքտիվինոդ Թակուրը, դա բերվում է, ես անձամբ կարդացել եմ այդ իրագրվածքում, շատ կարևոր է։ Ուրեմն հիմա բերվում է մի քանի հատկություն Աչարյա ասնավացելի կամ հիմնադիր Աչարյայի, ու սրանով ավարտվում է դասը, թանկագին նվիրյալներ։ Հիմնական բնութագրությունները հիմնադիր Աչարյայի համապատասխան Հարինամ Չինտամանյայի հետևյալն են։ Առաջինը, ինքը հզոր հոգևոր ուժով է օժտված։ Երկրորդը, նրա ուսուցումները բոլոր մյուս ուսուցումներից ավելի բարձր են և համարվում են պարտադիր բոլոր նրա հետևորդների համար։ Այս բոլոր ուսուցումներից բարձր են, նկատի չունեցվի, որ ինքը բոլոր ուսուցումներից բարձր են, ասենք մյուս պարամպարայի հոգևոր ուսուցիչների, նկատի ունեցվի մեր սամպրադայա, այսինքն այս Շրիլա Պրաբհուպադան ինչ տալիս է, ով էլ ինչ ուսուցումներ տա իր հետևորդներից, Շրիլա Պրաբհուպադայի ուսուցումները համարվում է ամենաբարձրը և պարտադիր է, որ բոլոր նրա հետևորդները իրան հետևեն։ Այսինքն, ստեղ մի հատ մեջբերում մտցնեմ, շատ կարևոր, մենք ընկերներով շատ ենք խոսել, հատկապես Գունավան Պրաբուի հետ, իմ հարազատ ընկերոջ, որտեղ մենք փիլիսոփայական մի 30 տարի իրար հետ զրուցներ ենք ունենում, ոչ քիչ, քան 30 տարի, ու չեմ չափազանցնում, ու մենք իրար հասկանում ենք, որովհետև մենք ինքներս երկուս էլ շատ ենք հրապուրված Շրիլա Պրաբհուպադայի գրքերով, լեկցիաներով, իր ուսուցումով, իր անձով, ու խորանում ենք անընդհատ, չկա սահման։ Ու մենք եկել ենք այդ եզրակացության, որ Շրիլա Պրաբհուպադային անձամբ ուսումնասիրելով մարդ կարա ստուգի, ով է գնում Շրիլա Պրաբհուպադայի ոտնահետքերով։ Այսինքն մենք ոչ թե ստուգում ենք ինչ-որ Շրիլա Պրաբհուպադայի հետևորդ, թող ենք ստուգում Շրիլա Պրաբհուպադային, մենք ստուգում ենք Շրիլա Պրաբհուպադային ուսումնասիրելով անձամբ, ստուգում ենք ով է գնում իր ոտնահետքերով։ Բայց որոշ մարդիկ դա չեն իմանում, ու ասենք միշտ մտածում են, որ պետքա, որ ամեն ինչ լինի համապատասխան իդեալի։ Բայց իրականում իդեալը դա Աչարյա, հիմնադիր Աչարյան է, մենք պետք է անձամբ ուսումնասիրենք իրան, որ կարողանանք հասկանանք, ով է իր հետևորդը։ Եթե մենք Շրիլա Պրաբհուպադա ունի տենց լեկցիա, Շիչայտանյա Չարիտամրիտա, ինքը ասում է, աշակերտը պետք է որոշ գիտելիք ունենա, որ հասկանա, ում ընդունի հոգևոր ուսուցիչ։ Հիմա այդ որոշ գիտելիք է նա, որ եթե մենք ուզում ենք լինենք Շրիլա Պրաբհուպադայի հետևորդը, մենք պետք է իրան ուսումնասիրենք, որպեսզի կարողանանք հասկանանք, զգանք այս անձնավորությունը գնում է Շրիլա Պրաբհուպադայի ոտնահետքերով, թե չէ։ Եթե մենք չիմանանք Շրիլա Պրաբհուպադայի գրքերը և լեկցիաները, ու չիմանանք ինչ ա ուզում Շրիլա Պրաբհուպադան, մենք ով որ գա ասի, ես Շրիլա Պրաբհուպադայի կողմից եմ, մենք կհավատանք, որտեղ մենք չգիտենք, մենք պետք է իմանանք, որ կարողանանք տեսնենք, ճիշտ է ասվում, թե չէ, մարդը ճիշտ գնում է Շրիլա Պրաբհուպադայի հետևից, թե չէ։ Դրա համար անձնական ուսումնասիրությունը շատ կարևոր է։ Երբեք անձնական ուսումնասիրությունը Շրիլա Պրաբհուպադայի գրքերի և լեկցիաների ուսուցումների չի կարելի փոխարինել ոչ մի բանով, որովհետև աշակերտներ կան Շրիլա Պրաբհուպադայի, աշակերտների աշակերտներ կան, բոլորը ունեն ռեալիզացիաներ, լեկցիաներ, ծառայություններ, սեմինարներ, բայց Շրիլա Պրաբհուպադային ոչ մեկ չպետի փոխարինի, ինքը իր տեղն ունի որպես հիմնադիր Աչարյա, ու ինքը գագաթում է կանգնած, սարի գագաթին է, մնացած բոլորը իրանց տեղն ունեն, մենք բոլորին հարգում ենք, լսում ենք, ուսումնասիրում ենք, համատում ենք, բայց սարի գագաթին Աչարյա, հիմնադիր Աչարյանա, պետք է իրան էլ մենք լսենք, ուսումնասիրենք, որպեսզի կարողանանք հասկանանք, կապ կա թե չկա, սա շատ կարևոր բան է։
Կեղծ գուրուները հիմնականում կամ ընդհանրապես չեն խոսում շիլը պրապադային ուսումնասիրելու մասին, որպեսզի մարդիկ չունենան համեմատելու ոչ մի բան, կամ էլ ավելի կոպիտ ասած իրանք կարող են նույնիսկ որոշ կասկած գցել մարդու սիրտը, որպեսզի մարդը շիլը պրապադային չուսումնասիրի, այլ մտածի, որ ամեն ինչ ստեղ ասված է արդեն։ Աջանաբաու ջան, չի լսվում, նորմալ է, հա, ուրեմն նորից կարդանք, ուրեմն առաջի հատկությունը, ես մի քիչ շեղվեցի որոշ այս մտքերի շուրջ, որը շատ կարևոր եմ համարում, բայց հիմա հերթով կարդանք 5 հատկությունը, որը բերվում է Աչարյա ասնավածելի կամ հիմնադիր Աչարյայի։ Հիմնական բնութագրություններ, առաջինը, ինքը հզոր հոգևոր ուժով է օժտված, երկրորդը, նրա ուսուցումները ավելի կարևոր են, քանց բոլոր մյուսը և պարտադիր են համարվում նրա հետևորդների համար։ Երրորդ հատկությունը, ինքը ունի ունիկալ դիրք, ունիկալ, այսինքն տարբերվող բոլորից։ Չորրորդը, ինքը աչարյայա կամ լիդերա բոլոր վայշնավների համար, երբ որ ինքը ֆիզիկապես ներկայա։ Եվ հինգերորդը, հիմնադիր Աչարյան ինքը օշտում է մարդկանց հատուկ իրավունքներով, որպեսի մարդիկ իրան ներկայացնեն, այն հետևորդներին է օշտում, որոնք խիստ հետևում են իր ուսուցումներին։ Այս հինգերորդ հատկությունը նույնպես շատ-շատ կարևոր է, այսինքն ով որ խիստ հետևում է հիմնադիր Աչարյայի ուսուցումներին, միայն իրանց է հիմնադիր Աչարյան օշտում, իրավունք տալիս, որպեսի իրանք ներկայացնեն իրան հիմնադիր Աչարյային։ Ուրեմն նման բնութագրող կետեր նաև ունի նման բնութագրող հատկություններ հիմնադիր Աչարյայի բերվում են Շրի Պրապանամրիտա Տապանա գրվածքում Լակշմի Սամպրադայայի, ու հիմա ասվում է ինչ։ Հիմնադիր Աչարյան դա ութարակայ է, այսինքն ամեն մեկի փրկիչն է, ու փրկիչն է այն հոգևոր ուսուցիչների, որոնք հետևում են նրա ոտնահետքերով աշակերտական հաջորդականության մեջ, այսինքն համ գուրուների փրկիչն է հիմնադիր Աչարյան, սա շատ կարևոր է, համ աշակերտների փրկիչն է, ու նրան կոչվում են ուպարակա, այն աշակերտները, որոնք հետևում են իրենց հիմնադիր Աչարյային, իրենց կոչվում են ուպարակա, այսինքն ուսուցիչներ, որոնք օգնում են հիմնադիր Աչարյային, որպեսի ինքը մարդկանց ներգրավի աշակերտներին իր միսիայի մեջ։ Այդ միսիան կամ առաքելությունը հիմնվում է Մահագրանթայի մեծագույն սուրբ գրքերի վրա, որոնք գրված են հիմնադիր Աչարյայի կոմից նրա համար, որպեսի նոր ուժ ներդնեն Սամպրադայայի մեջ։ Սա շատ նմանապես կարևոր բան է, այսինքն Շիլա Պրապադան գրել է գրքերը իր, ու ինքը պաստորեն իր աշակերտներին, հետևորդներին օշտում է ուժով, որպեսի մյուսներին ներգրավեն իր Մահագրանթաների մեծագույն գրքերի ուսումնասիրության հետևելու մեջ, ինչի որովհետև այդ մեծագույն գրքերը, Մահագրանթաները նոր ուժ են տալիս Սամպրադայան, այսինքն Շիլա Պրապադայի գրքերը եկան, ինքը գրեց այս գրքերը, ու ասում է, որ Կրիշնան է գրել, այս գրքերը ես չեմ գրել, որ նոր ուժ տա Սամպրադայային։ Ու վերջի մի քանի տողը կարդանք, չնայած նրան, որ Շիլը Բաքստան Սարասվացի թակուրը ինքը թույլ է տվել իրան կոչել հիմնադիր Աչարյա, գաուդյաների գրականության մեջ, քանի որ 4 հիմնական Աչարյաներ կան վայշնավական սամպրադայաների,
Ինքը երբեք անձնապես չի օգտագործել այս արտահայտությունը։ Համաձայն սրան, Շիլը Բաքստան Սարասվատի Թակուրը անձամբ կիսվել է մեր Շիլը Պրապադայի հետ, ու ինքը կանխատեսել է, որ ինչը կդառնա այն առաքելությունը, որը ինքը հիմնվել է։ Այսինքն Շիլը Բաքստան Սարասվատի Թակուրը ինքը փաստորեն թույլ է տվել, որ իրան կոչեն հիմնադիր աչարյա, բայց ինքը անձամբ ինքը այս արտահայտությունը ինքը անձամբ չի կիրառել իր հանդեպ, ու ինքը Շիլը Պրապադայի հետ փաստորեն կիսվել է ու կանխատեսել է, որ այս առաքելությունը ոնց առաջ կգնա։ Ու ստեղ վերջանում է դասը, թանկագին նվիրալներ, եթե հարցեր կան կամ ցանկություն ինչ-որ բան ասելու, կարելի է ինչ-որ մի բան ասել, բայց կաշխատենք այս անգամ երկար չզբաղեցնենք ձեզ, կներեք թերությունների համար, ես մի կերպ կարդացի, թարգմանեցի։ Ես կուղարկեմ Աջանաբաո Պրաբուին ամբողջ այս սեմինարը ձեզ կուղարկեմ, կարդացեք, ուսումնասիրեք, նախապես ծանոթացեք, ունեցեք ձեր մոտ, ես կուղարկեմ ամբողջը, լրիվ սեմինարը կուղարկեմ, ու ուղարկեմ, կարդացեք, եթե հետո էլ հարցեր կլնեն, խոսենք։ Շատ շնորհակալ եմ, Հարե Քրիշնա։ Ինչ-որ բան հետաքրքիր էր, թե հասկանալի չէր մի քիչ, ոնց էր։ Հա, ինքը խորն է, ճիշտ է, հա, խորն է։ Եկը բաները կարձ պրել ու։ Հա։ Բարձր ասա, Գունավան ջան։ Հա, ես կարամ մեր կո խոսքով ասա։ Ասա։ Վերջում սեմինարի, թե այսօր։ Հա, վերջում, այսօրվա սեմինար։ Անձնական փորձը Շիլը Պրապադայի հանդեպ։ Այս թեմաների հանդեպ։ Այս թեմաների։ Դե, եթե ինչ-որ մի բան, իհարկե, նվիրալները կուզենան ասեն, մեծ հաճույքով կլսենք, կիսվեն գուցե ինչ-որ։ Սա ճանապարհ է, սա միակ շատ կարևոր ճանապարհ է, որպեսզի հնդկական աշխարհում կան շատ թակարդներ, ոնց սկզբում Ելենա ներկայացրեց ու Պրոբան դասը ճիշտ բացատրեց, իսկ եթե մենք չգիտենք այս Գուրո Տարբահան Աչարյանների դիրքը, իրանց ֆունկցիան, այսինքն Գուրո Տարբահան դրան չենք հասկանում, մենք որ հասկանենք այդ թակարդների մեջ, բավար պրակտիկա, մեր պրակտիկան ինքը ռեզուլտատի չի կարա բերի, ոնց որ Ելենայի հետ եմ ոսկրտիկ չեք միացած, ես ասեցի, որ իրականում այդ թեման կապված այսօրվա թեմայի հետ, իրականում շատ կարևոր է, որ Շիլը Պրապադայի Բագավատ Գիտան, Բագավատ Գիտան, Չեմպենաչարի Տան Գիտան, ինքը դուրս է եկել Աչարյայից, ու մինչև Աչարյայից դուրս գալը ինքն է ուսումնասիրել Պրիդիդուշի Աչարյան, естественно, ինքը ներկայացնում է բոլոր հիմնական տատուաները Պրիդիդուշի Աչարյանից, և չի կարելի բաժանել մի Աչարյայի մյուս Աչարյաններից, որովհետև
ամեն մեկը իր ֆունկցիա է, դա մի հատ մեծ կոմանդա է, այլե որը նրա համար որպեսի մեզ իսկական ճշմարտ ես։ Ուի է կարևորը, որ իրականում անձնավորությունը, երբ որ մենք ասում ենք ճշմարտությունը, մենք վերցնում ենք երեք իստոչնիկներից, շաստրաներից, սագուից և գուրուներից։ Եվ գուրուն ներկայացնում է շաստրան, սագուն ներկայացնում է շաստրան, իսկ շաստրան դուսալալի Կրիշնայիտ, և շաստրան ներկայացնում է Կրիշնայիտ, պատկերացնում է Տետյանը, դրան բայ երբ որ Ելենան ասեց, որ այսօր ասավ ամբոշ թեման է, դրան ասինա, որ իրական, տեսեք Արջունա ոնց լսելով Կրիշնային, չէ, ոչ թե մենք լսում ենք ինչ-որ մի անձնավորությանը, այլ մենք լսում ենք անձնավորությունը, որը ներկայացնում է աչերեի։ Դա շատ կարևոր գաղափար, այսօր դրա հենց դրա մասին ասեց, սա սեմինարը դրա մասին է, որովհետև ինքը իստոչնիկն է, աչերյան մեր համար իստոչնիկը, Իրանից հատկոց գալիս, և իր միջոցով մեր ծառայությունը գնում է դեպի Քրիշնային, Հարե Քրիշնա։ Մերսի Գունավան Պրաբհու ջան, շատ շնորհակալ եմ։ Այսինքն Շրիլա Պրաբհուպադայի ինքը Շրիլա Պրաբհուպադան ասում լեկցիայում էր, որ դուք պետքա ինձ լսեք, եթե ինձ չլսեք, դուք չեք հասկանա մյուս աչարյաներին, ոչ մեկին, ինձ պետքա լսեք, իմ միջոցով կարող եք հասկանալ մյուսներին։ Դա շատ կարևոր է, հենց տենց պարզ ասում Շրիլա Պրաբհուպադան, որտև դա տենց տրված է, ոչ թե որ ինքը տենց ասում է, որպեսի մենք միայն իրան լսենք, այլ տենց է ձևը, համակարգն է տենց, սիստեմն է տենց, Կրիշնան է տենց որոշ է, որ տենց պտի լինի, գարմոնիա պտի լինի, ով որ ուղարկվել է, իրա միջոցով է, հիմնադիր աչարյայի միջոցով է, մարդ գնում մյուս աչարյաների հետ ծանոթանում։ Այսինքն Շրիլա Պրաբհուպադան պետքա գոհ լինի, որ ծանոթացնի մեզ գրքերի հետ, Շրիլա Ռուպա Գոսվամիի, մյուսների։ Մենք կարողա կարդանք, բայց ոչ մի բան չհասկանանք։ Եթե Շրիլա Պրաբհուպադան գոհ չի, Շրիլա Բհակտիվինոդ Սարասվատի Թակուրի, Բհակտիվինոդ Թակուրի, Շրիլա Ռուպա Գոսվամիի, Ջիվա Գոսվամիի, ոչ մեկի գիրքը չենք հասկանա։ Մենք կարողանք կարդանք, բայց ոչ մի բան չհասկանանք ու չկարողանանք կիրառենք, ոչ հասկացողություն կլինի, ոչ էլ ուժ կլինի հոգևոր կիրառելու, որտև դա միայն ողորմածությամբ է ստացվում, իսկ ողորմածությունը ստանում է նա, ով որ չի խախտում այս սուբորդինացիան, հարգանքի, հիմնադիր աչարյայի հարգանքը հենց խախտվում է, մարդը և հոգևոր գիտելիքը, և հոգևոր ուժը կորցնում է, կապը կորցնում է, այսինքն սամպրադայայի հետ կապը կորում է, երբ որ կապը կորում է, բակտի յոգա չկա, այսինքն բակտի յոգա նշանակում է կապ Աստծու հետ սամպրադայայի հիմնադիր աչարյայի միջոցով, սա պետքա ուղղակի ոչ թե հասկանալ, այլ ընդունել որպես աքսիոմա,